Նախագահական գերլարված ընտրապայքարի վճռական ժամերն են։ Մի քանի նահանգներում պայքարը ստացել է ծայրահեղ լարված բնույթ։ Վիսկոնսինում, Միչիգանում, Ջորջիայում, Հյուսիսային Կարոլինայում եւ Փենսիլվանիայում վճռվում է ընտրապայքարի ելքը։ Դոնալդ Թրամփը շոկի ենթարկեց Բայդենի շտաբին, հայտարարելով, որ դժգոհ է էլեկտրոնային քվեարկության կարգից ու ընդհանրապես գիշերային հաշվարկից ու պատրաստվում է դիմել գերագույն դատարան քվեների հաշվարկը կանգնեցնելու համար։ The law to be used in a proper manner. Մենք ուզում ենք, որ օրենքը պատշաճ գործի։ Մենք կգնանք գերագույն դատարան։ Ուզում ենք, որ քվեարկությունը դադարեցվի, ոչ թե առավոտյան 4-ին նոր քվեներ հայտնվեն։ Դեմոկրատներն անմիջապես սպառնացին դատական պատասխան քաշքշուկներով։ Ճակատագրական նշանակություն ունեցող Փենսիլվանիայում Թրամփը դեռ առաջատար է, բայց նահանգապետի խոսքով 1 միլիոն զայնի հաշվարկը չի էլ սկսվել, իսկ դա կարող է վճռել ամեն ինչ։ Էլ ավելի լարված իրադրությունը Վիսկոնսին նահանգում, որտեղ զայների տարբերությունը մի քանի հազար է։ Գերլարված ընտրապայքարը կարող է հետընտրական լուրջ ցնցումների պատճառ դառնալ։ Սիեթլում ու Լոս Անջելեսում դրա նախադրյալներն արդեն կան։ Ընդհանուր ձերբակալվածների թիվը մոտենում է 50-ի, կան նաև բերման ենթարկվածներ։ Պատճառը փորձել են փակել երկաթուղային ռելսերը եւ հավաքվել օրենքով չնախատեսված վայրերում։ Դավիթ Սարգսյան, ժողովրդական։